Երեքշաբթի Ջորջիա նահանգում կանցկացվեն խորհրդարանական ընտրություններ։ Այս հատուկ ընտրությունները փորձ են հանրապետական կուսակցության համար եւ կարող են դիտարկվել որպես հանրապետական վարչակազմի վստահության հանրակրվե։ Դեմոկրատական կուսակցությունը ներկայացնում է 30 տարի կոնգրեսականի աշխատակազմում աշխատած Ջոն Օսոֆը։ Սա վերջինիս առաջին ընտրություններն է։ Նրա մրցակիցն է 55-ամյա հանրապետական Քերեն Հանդելը, ով Ջորջիա նահանգի նախկին պետքարտուղարն է։ Ընտրություններին հաղթանակ տարած տեխնացուն կփոխարինի ԱՄՆ ներկայացուցիչների պալատում հանրապետական Թոմ Պրայսին, ով պաշտոն է ստացել Դոնալդ Թրամփի վարչակազմը։ Ջորջիայում նախագահական ընտրությունների ժամանակ նախագահ Թրամփը 1% առավելությամբ դժվարությամբ հաղթանակ է գրանցել դեմոկրատ Հիլերի Քլինտոնի նկատմամբ։ Հարցումները ցույց են տալիս, որ մրցակիցների միջև ընդհանում է հավասար պայքար։ Ընտրությունների կարևորության մասին է վկայում երկու կուսակցությունների նախընտրական շրջանում ծախսած գումարները՝ մոտ $50 միլիոն։ Անկախ այս ընտրությունների արդյունքից հանրապետական կուսակցությունը շարունակում է վայելել մեծամասնություն ներկայացուցիչների պալատում, դեմոկրատներից առաջ անցնելով 45 մանդատով։ Սպասվում է, որ հանրապետականները կհաղթեն նաև նույն օրը հարավային Կարոլինայի ընտրություններում։ Դեմոկրատական կուսակցությունն այժմ աշխատանքներ է տանում հաջորդ տարվա ընտրությունների ընթացքում ԱՄՆ կոնգրեսում մեծամասնություն ձեռք բերելու ուղղությամբ։ Ջորջիա նահանգի ընտրություններում հնարավոր հաղթանակը կարող է դիտարկվել որպես առաջին քայլ քաղաքական մեծամասնության վերականգնման հարցում։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։